Էլի տեղ կա, թե չէ։ Այո, 90 է։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Մի րոպե, բարևեմ ժողովրդին։ Շնորհավորում եմ մանկապարտեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Ալլա, պարոն Փաշինյան ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սուբվենցիայով է կառուցվել, այսինքն կառավարությունը ինչքանն է ֆինանսավորել, 70-ը։ 75։ 70։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսինքն արդեն մի տարին լրացած է, որ աշխատում եք։ Զրոյից, այո, զրոյից։ Զրոյից կառուցված մանկապարտեզ է։ Իսկ շինարարության հետ կապված խնդիրներ ունեցել եք, թե չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շինարարության որակի հետ կապված խնդիրներ եղել են, թե չէ։ Ամեն ինչ նորմալ է եղել։ Զգույշ, բարև ձեզ։ Այստեղ սառնարաններն են, մթերքը։ Գոհ եք, այսինքն ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ, այո։ Իսկ ինչից եք դժգոհ։ Գյուղում չի եղել ընդհանրապես մանկապարտեզ։ Սա մեր կրտսեր եղբոր թեմն է, երեք թեմ ունի։ Հա, քնած է։ Դեռ չէ, նոր եմ պառկեցրել։ Նոր ենք։ Խմբասենյակն է, առանձնացված բուֆետային հատված, սանհանգույցը։ Քնում եք, ճուտիկներ։ Ճիշտ եք անում։ Չխանգարենք լավ։ Էս էլ է, էլի փաստորեն տիպային նախագիծ, քանի տեղում տեսանք, սենց մանկապարտեզ չէ։ Ասում եմ տիպային է փաստորեն, ես մանկապարտեզում ակունքում էլ կար, մի քանի տեղ ու տեսեմ։ Բարև ձեզ։ Սա մեր միջակումբն է։ Սա երեք մեր խմբասենյակն է։ Էլի քնած են։ Այո, պառկում են, բայց սպասում են, որ ձեզ տեսնեն։ Երեխեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քնում եք։ Ճիշտ եք անում։ Դե քնեք, չխանգարենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այ երեք խումբ ունեք, երեքում են երեխաներ, երեք լիարժեք խումբ է։ Այո։ Ну, մի քիչ էլ կարող է թիվը մեծանալ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քնում եք երեխեք։ Լավ եք։ Լավ ա մանկապարտեզում։ Դե քնեք։ Հա, բայց կա տարբերակ երեխեք կան, որ լիարժեք ծանրաբեռնվի։ Այո, աչի միտում ունի։ Հա։ Աչի միտում ունի, օրինակ այս խմբում լիարժեք համալրվել է խումբը։ Հա, այսինքն արդեն գիտեք երեխեքը։ Այո, գրանց, որևէ գրանց։ Այսինքն արդեն սկսել ենք լիարժեք ռեժիմով աշխատել առաջի խմբից։ Լիարժեք, չէ, այս տարի Չէ, նկատի ունեմ։ լիարժեք աշխատում ենք։ Չէ, չէ, նկատի ունեմ ամբողջ ծավալով առաջի խումբը երեխեքը համալրվելու էլի։ Դե հերթով որ մյուս խմբերն էլ գա, 3 տարի արդեն տենց կլինի, որ արդեն եկանք լիարժեք ամբողջական դե բան ունենք նայելու։ Լավ ա ստացվել, չէ, ժողովուրդ։ Շատ լավ։ Դե լավ ա։ Պարոն Փաշյան, հարցեր ունենք էլի։ Համեցեք։ Հազագյուղն այնքան պրոբլեմներ ունի, որ էլ չափից սկսել։ Նախ մենք շատ շնորհակալ ենք, որ դու այցելելիս ես մեր համայնքում, ամբողջ ժողովուրդը նախ պետք է շնորհակալ ենք քեզանից։ Հիմի այս հարցեր մոմենտ էլի։ Տվողներ կա։ Լույսերի մոմենտը շատ վատ է։ Ինչի՞։ Ինչի մոմենտը։ Լույսերի։ Ոչ մի փողաց այն նախ այն հին բաներով էլի, նախնադարյան լույսերը, Փողոցի փողոցային լույսերը։ Փողոցի լուսավորություն նկատի ունեք։ Համ փողոցային Դե լույսերը։ դրանք Ժորժ ջան, մի րոպե, դրանք իրենց հարցեր են, որ հերթով լուծվելով գնալու է, դա Չէ, քամի ժամանակ մենք լույս չունենք։ Ուժեղ արևեղավ լույս չունենք, անձրևեղավ լույս չունենք։ Ու այդ Տներում։ Տներում, բա ո՞նց։ Դե տներում էդ էլ հասկացա կզբաղվենք։ Կզբաղվենք։ Տներում ենք։ Քամի եղավ լույսերը հանգում են։ Կզբաղվենք։ Ընդհանուր մեր գյուղի համար։ Ընդհանուր էստեղ ներկայացնում ենք ձեզ ընդհանուր հարցերը։ Շատ էլ գրված է, մանրամասն որպես էստեղ Քանի հարց է, քանի հարց է։ 4-5 հարց մանր հարցեր են, բայց հիմնախնդիրներն են, որոնք պետք է լուծվեն։ Շատ լավ։ Մենք վստահ ենք ու ձեր կողքին ենք անպայման։ Ամբողջ գյուղի անունից եմ խոսում, ցավը Ասեք, եղբայր, ասեք։ Թող մոտենա։ Շնորհակալություն, որ դուք եկել եք մեր գյուղը։ Պարոն Փաշյան, շատ գոհ ենք, ուրախ ենք, ժողովրդի կողմից շատ գոհ ենք։ Այս գյուղը 250 տարվա պատմություն ունի։ 250 տարվա մեջ մենք մանկապարտեզ չենք ունեցել։ Հիմի ունենք։ Բայց այսօր այս հրաշք շքեղ կառույց ունեցել ենք։ Ի շնորհիվ ձեզ, մեր լավ կառավարության, շատ-շատ շնորհակալ ենք դրա համար, պարոն Փաշյան ջան։ Հիմա Հարցը։ Ծովասարի ազգաբնակչության կողմից որպես լիազոր ներկայացուցիչ Մեր գյուղը ամենաբարձրադիր լեռնային գյուղերից մեկն է։ Մենք սեփականաշնորհման շատ հողեր ենք ստացել։ Ամենաշատ մենք ենք ստացել։ 1000 հեկտարից ավել ջրովի տարածքներ ունենք։ Ոռոգման ջուր չունենք։ Այս սարի ջրերը, սելավա ջրերը գնում, այն վաղ որ հասնում է մեր կարտոֆիլը, մեր ցանկատարածը ջրելու, Վարդանյան Քաջիկ։ Պարոն Վարդանյան, ես ջրամբար ենք ուզում։ Մենք հիմա ասում ենք, որ որևէ գյուղում կարան ժողովուրդը նույնիսկ ջրի հետ կապված հարցերը չբարձրացնեն, որովհետև առանց իրանց բարձրացնելու էլ մենք գիտենք, որ հանրապետությունում տենց գյուղ չկա, որ ջրի հետ կապված խնդիր չունենա։ Էս է պատճառը, որ մենք ասում ենք, որ առաջիկա 5 տարվա ընթացքում, ոնց որ նախորդ 5 տարվա ընթացքում ամենաառաջնային հարցը եղել է խաղաղության հարցը, հաջորդ 5 տարում առաջնայինություն ալնելու առաջնային 4-5 հարցերից մեկը լինելու է ջրի հարցը։ Բոլոր տեղերում միտեղ ջրամբար պետք է կառուցվի, միտեղ ջրագիծ պետք է կառուցվի, միտեղ ներտնային համակարգ։ Այսինքն նկատի ունեմ որևէ տեղում, եւ ես բոլոր տեղերը ասում եմ, գյուղի ժողովուրդը եւ քաղաքի էլ ջրի հարցը կարան չբարձրացնեն, չասեն, որովհետեւ առանց ասելու էլ մենք այդ հարցը մեր օրակարգում արդեն ներառված է, որ առաջիկայում պետք է շատ կենտրոնանանք այդ հարցերի վրա։ Հիմի խնդիրը ստեղեն է, առաջնությունը ոնց որոշենք, որտեղից սկսենք, որտեղ ավարտենք, այդ էլ ընթացքում մարզպետների, համայնքների հետ կքննարկենք եւ լուծումներ կգտնենք։ Եթե մենակ մեր գյուղ չէ, լիճ համայնքն էլ է օգտվում այդ ջրամբար որ կառուցվում։ Հիմա դրա մրցույթը դրված է։ Ինչի մրցույթը։ Ջրամբարի։ Հա, փոքր ջրամբարի։ Դե եղբայր, հեսա մարզպետն ասում է ջրամբարի մրցույթ է դրած, փոքր ջրամբար կառուցում։ Ձեր գյուղին ու լիճ գյուղի համար։ Այո, այո։ Շնորհակալություն։ Մեր բոլորից շնորհակալ։ Քու գործին անձն էլ ծովասարի Մի հատ էլ հիմնական գյուղի համար մի հատ շենք հարց կա։ Մեր գյուղի 99%, 99% շենքերը սաղ ապօրինի են։ Դե էլ պետք է զբաղվենք, տենանք ինչ է։ Այսինքն ժամանակին կառուցել են։ Ժամանակին կառուցել է, հիմա սաղ Կտակի հողերը գոնե ձերն է։ Հա, դե տնա։ Դե հիմա մենք օրենք ենք ընդունեն, խի չեք օրինականացնում վճարումների պատճառով։ Այո, անես կնեն ինչ կներա։ Եվ ձգձգում են։ Այս բյուրոկրատիան դե շատ։ Մի հատ կհետաքրքրվեմ, հասկանամ։ Երկու հատ ճանապարհի ծրագիր կա մեր Թազագյուղում, դա շատ լավ ծրագիր է։ Առաջին մեծ թաղամասն է, այս տարում կառուցվել է 5 հատ տուն, բայց ճանապարհի վիճակը շատ վատ է։ Պլանի մեջ է, եթե այդ պլանը կատարվի, մեր ամբողջ թաղամաս ձեզանից շնորհակալ կլինի։ Կկատարվի, բա ինչ պիտի անի, արդեն սկսել ենք կանենք։ Շատ լավ, ժողովուրդ ջան, մանկապարտեզը շնորհավոր, մնացածն է հերթով կլուծենք։ Ժամանակ գրաֆիկ Կներեք, մի հատ խնդրանք, ոչ թե հարց, այլ խնդրանք։ Մենք 92 թվին հողաբաժանման ժամանակ ստացել ենք գյուղամեջում հող։ Վճարովի ա եղել 250 դոլարով առել ենք։ Այս պահին վկայական չենք ունեցել, ձորի մեջ տուն ենք սարքել, լրիվ ձորի մեջ։ Դե ասեց այդ հարցը, որ տենց հարցեր կան։ Պետք է հասկանամ։ Չափագրել, ճիշտն ասած, կինս հիվանդ է, կյանքի ու մահվան կռիվ ա արել։ Այս պահին այնպես է ստացվում, որ վճարելու հնարավորությունները չունենք, շատ դժվար է մեր վիճակը։ Խնդրում եմ ինչ որ ձև, եթե հնարավոր է, աջակցեք, մենք կարողանանք գոնե տները։ Հիմա ընտրական շրջանա, նյութական որևէ խոստում չենք կարող տալ, եղբայր։ Օրենքը արգելում է նյութական խոստում։ Չէ, բայց այս տների հարցը։ Տների հարցը պրոբլեմա, պետք է մտածենք, էլի, պետք է մտածենք։ Մտածել պիտի օգնի, Չէ, դե մենակ գնենք, չի որ։ Սարի գյուղ է, մի հատ որոշում կայացրեք։ Դե մենակ, գիտեք, մենակ մի գյուղ չի, 5 գյուղ չի, պետք է հասկանանք։ Հասկանանք ինչ ենք առաջարկում։ Լավ է։ Բարև ձեզ։ Ժորժ ջան, ծրագրից ուշանում եմ, գնամ էլի։ Ուշանես, լսա։ Այն ճակարատակը ես օբյեկտ եմ սարքել, հեսա 11 տարի։ Ինչը։ Օբյեկտ է, Հարսանիքի զալի դեմես դեմեն։ Ես բանակին օգնել եմ, 3400 դոլար տվել եմ բանակին։ Մկա դոկումենտներ կետա, կադաստր, Եդա կա, Ինչա պետք է անել, ինչ։ Օգնել է պետք, որ ձևափոխվի, ես որ սարքի, Չեմ հասկանում, ինչ եք Ես որ սարքեցի, Իմ օգնականն է, այդ դա պարոն Գևորգյանը, իրան ասեք ինչ խնդիր։ Եղավ, շնորհակալություն։ Հա։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Մենք շատ հպարտ ենք, ուրախ ենք, որ ազգը ծաղկացնող, շենացնող երկիր։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Բայց ներեցեք, մի խնդրանք ունեմ։ Համեցեք։ Ես մի դիմումով դիմել էի ձեզ։ Ինչ դիմումով։ Չեմ կարող հիշել։ 68 տարուց ավել մաթեմատիկա եւ ֆիզիկա եմ դասավանդում մեր դպրոցում։ Շատ լավ։ Ի՞նչ ա պետք անել։ Ավելի, 13-ից ավելի գիտնականներ ունեմ։ Ի՞նչ ա պետք անել։ Ինձ մի երկու անգամ ներկայացրել են վաստակավոր ուսուցչի կոչման, բայց Սերժոն ու Քոչոն Հիմա բայց մենք ունենք վաստակավոր ուսուցչի կոչում, հիմա չունենք տենց կոչում։ Տիկին Անդրեասյան։ Կա, այդպիսի կոչում կա։ Տիկին Անդրեասյան։ Երևի առաջ է գնացել։ Մենք հիմա չունենք տենց կոչում, հիմա տենց կոչումներ չկան Հայաստանում։ Լավ։ Լավ, առաջ։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, գնացինք։ Նկարվենք, արագ, ժողովուրդ, երեխեք ջան։ Ահա։ Բան կանենք։ Դե դուք էլ պետք է սենց անեք, որ նկարեք։ Չէ։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Ահա, շատ լավ, ապեր։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, լավ եղեք։ Վաստակավոր ուսուցչի կոչում ունենք։ Չէ, Չունենք։ Չունենք, բայց պետական պարգևներ են Դե դա արդեն մարզի, համայնքի և նախարարության խնդիր է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։